Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Հաղորդաշարը սովորաբար վարում է Մարգարիտա Սադոյանը, նա կարճ ժամանակով կբացակայի, այդ ընթացքում կփոխարինեմ ես իրեն, իմ անունը Զմրուխ Հակոբյան է։ Այսօր հուլիսի 12-ն է և զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, համակարգային վերլուծաբան, պարոն Գարեգին Չուկայզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Չուկայզյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Չուկայզյան, հարցերի շրջանակը շատ լայն է, որոնց կցանկանանք անդրադառնալ։ Սկսենք աշխարհում կատարվող կարևոր իրադարձություններից, որոնք բազմաթիվ ուղիներով կապված են Հայաստանում ու Արցախում կատարվող իրադարձությունների հետ, եւ այնուհետեւ անցնենք Հայաստանի ու Արցախի շուրջ զարգացումներին։ Հուլիսի 10-ից մեկնարկել է Վիլնյուսում ՆԱՏՕ գագաթնաժողովը։ Այդ իրադարձությանը նախորդել էր նախագահ Ջո Բայդենի CNN-ին տված հարցազրույցը, որտեղ հարցին արդյոք ՆԱՏՕ գագաթնաժողովի հիմնական ռազմավարական նպատակը Ուկրաինայի ՆԱՏՕ-ի անդամակցությունն է եւ արդյոք Ուկրաինան ստանալու է այդ անդամակցության իրավունքը, նախագահ Բայդենը նշում է, պատասխանում է, որ ոչ, Ուկրաինան պատրաստ չէ։ Ինչ է կարծում, ինչեր չասեց ԱՄՆ նախագահ Բայդենը, ինչեր կարող ենք կռահել, նշելով, որ նաև խոսքում նա մատնանշեց, որ աշխարը փոփոխվում է և գտնվում է անցման բեկման կետում։ Այո, երևի վերջից էլ սկսենք, որովհետև պարզ, եթե լեզվով խոսենք, աշխարում տեղի է ունենում ուժերի վերադասավորում, տարբեր ձևով կարելի տերմիններով կոչել, ասպես ասում են անվտանգային նոր ճարտարապետության ստեղծում, նոր աշխարհակարգ, տարբեր անուններ են օգտագործում, համենայն դեպս խոսքը գնում է այն մասին, որ մի շատ մեծ կարևոր վերաձևում է տեղի ունենում համաշխարհային, և ՆԱՏՕ-ի այս վերջի համաժողովը, որ հիմա մեր օրերում տեղի ունենում, դրա շատ կարևոր փուլերից մեկն է, երբ որ փորձում են հասկանալ, թե ինչպես կվերաձևավորվի այս աշխարհը։ Գիտեք, որ Ռուսաստանը պատերազմը սկսելով Ուկրաինայով հայտարարել էր, որ ինքը ձգտում է ՆԱՏՕ-ին բերել դեպի հին սահմաններ և դեմ է, որ ՆԱՏՕ-ն անդամակցի Ուկրաինային, այսինքն Ուկրաինան անդամակցի ՆԱՏՕ-ին, բայց արդյունքում այսօր, հենց այսօր մենք ունենք լրիվ այլ վիճակ, երբ որ Ֆինլանդիան արդեն դարձավ ՆԱՏՕ-ի նոր անդամ և 1500 կիլոմետր, եթե չեմ սխալվում, չափով, ուրեմն մեծացավ Ռուսաստանի սահմանը ՆԱՏՕ-ի հետ, Ուկրաինան չլինելով ՆԱՏՕ-ի անդամ երկիր, փաստորեն ամբողջ ռազմական իր բանակը վերապատրաստվեց այս 1.5 տարվա ընթացքում ՆԱՏՕ-ի ստանդարտներով և ՆԱՏՕ-ի զենքերով արագացված, ավելի արագ հնարավոր չէր պատկերացնել, և այսօր խոսում են մասին, որ իհարկե ՆԱՏՕ-ի ուղիղ անդամակցությունը այսօրերին տեղի չունեցավ, որը մարդիկ բացատրում են շատ հիմնավոր ձևով, որ ՆԱՏՕ-ն չի ցանկանում, որ ուղիղ ընդհանման մեջ մտնի Ռուսաստանի հետ, իսկ եթե Ուկրաինային հիմա ընդունեին պատերազմի ժամանակ, դա կդառնար ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի պատերազմ, մի բան, որ ՆԱՏՕ-ն չի ցանկանում նման բան անել, և մյուս կողմից նրանք այն ամենը, ինչ որ պետք էր ՆԱՏՕ-ի անդամ լինելու համար Ուկրաինան, արել են, և զենք են տալի, և ֆինանսներ են տալի, և հետախուզական տվյալներ են տալի, և ռազմավարական օպերատիվ կառավարման ամբողջ աշխատանքներին օգնում են, էլ ինչ կա, որ պիտի ՆԱՏՕ-ն աներ, որ չի անում, ֆինանսներով են օգնում, մի խոսքով, լրացուցիչ երաշխիքների մասին, այո, հայտարարվեց, և եթե չեմ սխալվում այսօր կամ վաղը, Բայդենը հայտարարելու է այդ լրացուցիչ երաշխիքների մասին միջև պատերազմի ավարտը Ուկրաինայի համար, իսկ դրանից հետո արդեն այլևս անգամ այն արագացված ընթացակարգի կարիքը չի լինելու, Ուկրաինային ուղղակի ՆԱՏՕ-ի անդամ կվերցնեն որպես երկիր։ Այդ իմաստով այդ ՆԱՏՕ-ի հետ կապված ամբողջ ռուսական մտահոգությունները ոչ թե փարատվեցին պատերազմով, այլ շատ ավելի բարդացավ Ռուսաստանի վիճակը։
Պարոն Չուկայզյան, այս համատեքստում հետաքրքիր է Թուրքիայի դիրքավորումը։ Նույն հարցազրույցում նախագահ Բայդենն ասաց, որ կարևոր հարցերից է Շվեդիայի անդամակցությունը, ու ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ժամանակ հանկարծ Էրդողանը բարձրաձայնում է մինչ այդ շրջանառության մեջ չեղող նախապայման. Դուք ինչ ճանապարհ, այսինքն Թուրքիային ճանապարհ կտաք դեպի Եվրոմիություն, Թուրքիան Շվեդիային ճանապարհ կտա դեպի ՆԱՏՕ։ Կարծում եք արդյոք, որ արևմտյան թևում Թուրքիան ոչ այնքան Ռուսաստանի խոսքը բարձրաձայնողն է, որքան որ միգուցե կարող ենք ասել Չինաստանի, որովհետև Բայդենը նշում է, որ Չինաստանի առաջնորդի հետ հանդիպման ժամանակ վերջինս բարձրաձայնել է, որ Չինաստանը մասնակից չի եղել միջազգային արդի իրավունքի մշակման գործում, եւ արդյոք Թուրքիայի միջոցով Չինաստանը կարող է այդ գործընթացներին ինչ որ տորբուլենտություն հաղորդել։ Նաև երեք Ադրբեջանի նախագահ, նույնպես Իլհամ Ալիևը, հայտարարեց, որ որոշ երկրներ չեն պահում միջազգային իրավունքը, մեզ իրավունք չեն վերապահում, թույլ չեն տալիս, որ մեր խոսքը տեղ հասնի։ Ինչ որ նշմարում եք այդպիսի թև Չինաստան, Թուրքիա, Ադրբեջան։ Առհասարակ մինչև պատերազմի սկսվելը ռուս-ուկրաինական, ես պիտի նշեմ, որ ռուսական սցենարները, որոնց մեջ կար նոր հորդա սցենարը, ենթադրում էր, որ Չինաստանը, Ռուսաստանը, Թուրքիան եւ Իրանը պետք է կազմեն մի նոր միություն, որը նոր հորդա էր կոչվում, եւ դա ամբողջ Եվրազիան պետք է վերահսկվի այսպիսով, եւ դրանով մի նոր աշխարհակարգ պիտի ստեղծվի, որտեղ այս միությունը շատ մեծ դեր պիտի կատարի։ Այս իհարկե լրիվ երևակայական պատկերացում էր, եւ ռուս-թուրքական բարեկամության նոր հայտնություններ, հա, նորովի, նոր տեսակով էին պատկերացնում, սա չլնող բան էր, եթե լիներ էլ նման բան, ապա 20 տարուց հետո Ռուսաստան չէր լինի, ներսից ուղղակի կուտեին այդ սլավոնական մնացորդները, բայց այդ խաղի մեջ Թուրքիան որոշակի այսպես խաղեր տալիս էր, եւ հիշենք 3+3 ծրագիրը Կովկասում, չէ՞, Հարավային Կովկասում, այդ ծրագրի, այսպես ասած, մի դրվագն էր, որ պետք է Թուրքիայի առաջարկով նման միություն ստեղծվեր Հարավային Կովկասում, դա էլ չստացվեց, եթե հիշում եք։ Թուրքիան երկու, այսպես, լարի վրա խաղալով փորձում էր այս ամբողջ 1.5 տարվա ընթացքում պատերազմի անդադար ցույց տալ, որ հավասարահեռության սկզբունքով ինքը փորձում է միջնորդի դերը վերցնել իր վրա, որոշ չափով իրեն դա հաջողվեց, ինքը տնտեսական մեծ օգուտներ քաղեց այդ դերից, մինչև որ սա քաղում է, բայց ես կարծում եմ երկու իրադարձություն, մասնավորապես Թուրքիայի ընտրությունները, երբ որ փաստորեն առաջ փուլից հետո պարզ դարձավ, որ ուժերը կիսված են Թուրքիայում, եւ այդ կիսվածության վիճակը շատ վտանգավոր էր քաղաքական իմաստով դարձնում Էրդողանի ապագան, եւ նա հենց այդ երկրորդ փուլից առաջ, ես կարծում եմ, որ որոշակի հավաստացումն է տվել արևմուտքին, որ ինքը ընտրություններից հետո դեպի արևմուտք պիտի վերադարձ կատարի, եւ մյուս շատ կարեւոր իրադարձությունը Պուտին Պրիգոժինի այս խռովությունը, որ եղավ վերջի ամսվա ընթացքում, դա նույնպես համոզեց Թուրքիային, որ Ռուսաստանը իսկապես շատ ծանր կացության մեջ է, եւ իսկապես Ռուսաստանում շատ մեծ փոփոխություններ են լինելու, եւ ինքը Ռուսաստանը թեքվելու է դեպի արևմուտք։ Ահա, այսպիսի իրադարձություններից հետո Էրդողանը որոշակի քայլեր է հիմա կատարում, ոչ միայն իր կառավարության կազմը արևմտամետներով լրացնելով, այլ նաև ուղղակիորեն ցույց տալով հակառուսական քայլերի անցնելով, ինչպես Ազովի մարտիկների այդ հանամանատարների հանձնումներ, ինչպես որ հիմա Շվեդիայի հետ համաձայնվելն է, իսկ այն ինչ որ ինքը հայտարարում է, իբրև թե ինձ ինչ որ առևտուր է անում, իբրև թե արևմուտքի հետ, ես կարծում եմ դա ներքին օգտագործման համար է։ Իրականում իր վիճակը շատ ծանր է տնտեսական իմաստով Թուրքիայում, գիտեք, լիրայի կտրուկ անկում է գնում, տնտեսությունը շատ ծանր
կախվածության մեջ է եւ այդ հատկապես երկրաշարժից հետո էլ նոր ուրեմն բեռը իջել Թուրքիայի վրա, այնպես որ Թուրքիան հիմա փորձում է դեպի արևմուտք քայլերով ապացուցի իր հավատարմությունը արևմուտքին, այստեղ շատ հստակ իր թույլությունից դրթված քայլեր են։ Պարոն Չուկայզյան, կանխեցիք հարցը, բայց այնուամենայնիվ մի փոքր ձևակերպում անենք, Թուրքիա եւ Ռուսաստան սիմբիոզ այնուամենայնիվ գոյություն ունի, որը Պուտինի եւ Էրդողանի կերպարներով իդեալական մարմնավորում է ստանում, ու իրենք տարբեր ճակատներում խաղում են տարբեր կերպ։ Ձեր կարծիքով արևմուտքի ճակատում հանդինես կոնկրետացած Ուկրաինայում եւ հարավային Կովկասում որ երկիրն է երաշտություն թելադրողը արևմտյան թևում եւ հարավային Կովկասում, ով է ում ենթարկվում? Այստեղ ուրեմն ակնհայտորեն Ռուսաստանը նահանջում է, նահանջել է սկսած 20 թվականի հենց Արցախյան պատերազմում այդ պայմանավորվածությունները, որ ուներ Թուրքիայի հետ, նա իր դիրքերը գնալով կորցնում է եւ թուլանում է եւ հեռանում է փաստորեն հարավային Կովկասից, եւ Թուրքիան փորձում է ամեն կերպ այդ վակումը իրենով լցնել, այնպես որ այստեղ ռուս-թուրքական այդ այսօրվա տնտեսական համագործակցությունը այն հիմքը չի, որի վրա խորանա այդ սիմբիոզը։ Դա ժամանակավոր սիրո, այսպես կամ այսպես պայմանավորված առևտրային սեր է եւ շատ արագ վերջանալու է։ Նաեւ պետք է ասեմ, որ արևմուտք, հատկապես Միացյալ Նահանգները Ռուսաստանի նկատմամբ զսպման իր քաղաքականությունը, որը իրականացնում է այսօր, դա ուղեկցում է նաև Թուրքիային զսպելու քաղաքականությամբ։ Դրա մասին բացահայտ ուղղային կենտրոնները ամերիկյան դեռևս տարիներ առաջ գրում էին, որ Թուրքիան իր ռազմավարական կարևորությունը կորցնում է եւ կորցնելու է, եւ վստահության մեծ անկում կա արևմուտքում Թուրքիայի որպես ռազմավարական դաշնակցի նկատմամբ, եւ այս առաջի փուլը, որը Ռուսաստանի զսպման եւ քաղաքականությունը, երբ որ դա ավարտվեց, ես կարծում եմ Ուկրաինայի կարևորությունը ՆԱՏՕ-ի համար այնքան մեծանալու է եւ Ուկրաինան վերցնելու է Թուրքիայի ֆունկցիաների շատ մասը իր վրա, որը Թուրքիան կատարել մեր սառը պատերազմը եւ դրանից հետո որպես զսպող ուժ Ռուսաստանի համար, այսօր այդ զսպող ուժը դառնում է հենց Ուկրաինան եւ գնալով ավելի է դառնալու, ուստի Թուրքիան իր կարևորությունը այդ իմաստով ուղղակիորեն կորցնում է արևմուտքի համար որպես ասենք Ռուսաստանի զսպող ուժ։ Այնպես որ Ռուսաստանի թուլանալը որպես հետևանք բերելու է Թուրքիայի կարևորության նվազմանը, եւ Թուրքիան շատ լավ հասկանում է այդ հանգամանքը եւ փորձում է Ուկրաինայի ուժեղացումը նույնպես զսպել, բարձրացնելով թաթարական ինքնավարության հարցը խրիմում, ինչպես գիտեք, որ այդպիսի ինքնավարության հարց կա, իսկ Ղրիմի ինքնավարությունը ըստ ուկրաինական օրենքների հենց հիմա ուկրաինացիները սկսել են վիճարկել եւ պատրաստվում են, եթե չեմ սխալվում, անգամ կարող է եւ արդեն որոշում կայացրել են այդ ինքնավարությունը վերացնելու։ Ուզում եմ ասեմ, Ուկրաինա թուրքական հակասությունները Սևծովում նույնպես աճելու են, եւ սա նոր հակասություն չի, ժամանակին Ռեջպոսպոլիտայի եւ Թուրքիայի հակասություններն էին, միջև Ռուսաստանի ուժեղանալը եւ Սևծով դուրս գալը Ռեջպոսպոլիտաներ է դերը կատարում, այդ բնական հակասություններ են, որոնք գոյություն ունեին Ռեջպոսպոլիտայի եւ Թուրքիայի, Օսմանյան Թուրքիայի միջև, հիմա այդ դերը փաստորեն Ուկրաինան սկսելու է իր վրա վերցնել։ Ես կուզեի այդ առումով հիշեցնել, որ հենց հիմա այդ հակասությունները, երբ որ սկսում են ջրի երես բարձրանալ, իսկ դրանք արտահայտում են ոչ միայն Սևծովում, այլև միջանցքների հարցում, որտեղ Ուկրաինան օրինակ գտնում է, որ իր վրայով պիտի Եվրոպան միջանցք ունենա դեպի Ղազախստան եւ Միջինասիա, իսկ դա ոչ թե հարավային Կովկասով է կատարվում, այլ դա մի ուրիշ միջանցք գոյություն ունի Ուկրաինայի եւ Ղազախստանի միջև։ Ահա այդ միջանցքի հարցով իրենք մրցակից են թուրքական
ծրագրին, այսինքն մեղրու միջանցքին, այդտեղ նույնպես Ուկրաինա թուրքական հակասություններ կան, որոնք գնալու ավելի հայտ են գալու, մասնավորապես դա արտահայտվեց նաև հայկական լեգիոն ստեղծելու որոշման մեջ Ուկրաինայում։ Պարոն Չուկայզյան, անդրադառնանք Հայաստանի հարցերին, դուք բազմաթիվ անգամ գնահատական տվել եք ներկայիս ռեժիմին Նիկոլ Փաշինյանի կերպարով, վերջին հարցազրույցում քաղաքացիական պայմանագրին բնութագրել եք որպես թուրքական օրակարգ առաջ տանող ուժի։ Արդյոք կարծում եք, որ այս մարդիկ իսկապես չունեն ոչ մի կարմիր գծեր և գնում են պետականության ապամոնտաժման ուղղությամբ։ Ես դա ասելիս նաև օրինակ բերեցի Վրաստանը, եթե հիշում եք, որ Վրաստանում այսօր ձևավորված իշխանությունը, որը իշխում է, դա փաստորեն թուրքամետ կուսակցություն է, որովհետև գիտենք, որ Թուրքիան տնտեսական առումով մեծ կախվածության մեջ է գտնվում Թուրքիայից, Վրաստանի ներողություն, և չնայած իրենք ռուսների և թուրքերի միջև հիմա միջնորդի դեր են կատարում առևտրական, այդ դրանից փորձում են շահել, բայց իրենք կախպան մեջ են հիմնական հենց թուրքական կապիտալից։ Եվ բնականաբար կարող ենք այսօրվա իշխող ուժին Վրաստանում այդ իմաստով կոչել թուրքամետ, թուրքամետ կուսակցություն։ Եվ եթե նկատեք, իրենց դիմաց, կանգնած քաղաքական ուժը հիմնականում Ուկրաինայի հետ է հարաբերությունները, այն վրացիները, որոնք կապ ունեն Ուկրաինայի հետ եւ այլ, նրանք են, որոնք հիմնական օպոզիցիոն դեր են կատարում Վրաստանում։ Եվ այս երկու ուժերի մեջ է ընթանում մրցակցությունը քաղաքական Վրաստանում։ Այս պատկերը Հայաստանում այդքան ակնհայտ չի, որովհետև թուրքական կապիտալը դեռ այդպես ակտիվորեն նմուտք չի գործել Հայաստան, բայց արդեն իսկ ակնհայտ է, որ շահեր կրողներ կան, որոնք պատկերացնում են, որ իրենք մեծ օգուտներ կարող են ունենալ այդ հարաբերությունների մեջ, ուստի այդ շահերի արտահայտողն են արդեն իսկ դարձել։ Եվ նաև իրենց պատկերացումները քաղաքական ապագայի մասին Ռուսաստանի հեռանալուց հետո կապված են Թուրքիայի ուրեմն այդ վակում լրացնելով հարավային Կովկասի, և դրա հետ են կապում, ուստի իրենք ասում են, դե այս է իրականությունը, պետք է այդ իրականության հետ հաշտվենք, պիտի կարողանանք գտնել այդ վիճակում ինչպես հաճույք ստանալ։ Ահա այդ պատկերը, որ ես Վրաստանում ասեցի, մեր մոտ շուտով շատ ավելի ակնհայտ կարող է դառնալ շատերի համար, բայց քաղաքական վերլուծողի համար սա ակնհայտ է դառնում, որովհետև այստեղ գիտեք ինչ, հասկանալի է, որ ծանր կացություն է, մենք պատերազմից հետո շատ ծանր վիճակում ենք հայտնվել, 18 թվականին էլ, 1918 թվականին, Հայաստանի Հանրապետ ծանր կացության մեջ ստիպված էր Բաթումի պայմանագիր կնքել, մենք գիտենք այդ պատմությունը, բայց երբ որ կարդում ես պատմությունը, այդ ժամանակվա ղեկավարները Հայաստանի, որոնք ստիպված էին նման պայմանագրեր կնքելու, նրանք երբևիցե սեփական ժողովրդին հոգեբանական տերորի չէին ենթարկում, պնդելով, որ դու պետք է հրաժարվես քո աշխարհագրությունից պատմական, պետք է հրաժարվես քո պատմությունից, քո գերբերից եւ այլ եւ այլ, այսինքն իրենք հոգեբանական տերոր չէին անում հայ ժողովրդի հանդեպ, չէին այսպես ասած, այո, դեսպանատում բացվեց Երևանում թուրքական եւ այլ եւ այլ, շատ շատ բաներ է եղել, երբ որ կարդում ես, շատ ծանր ժամանակներով է անցել առաջի հանրապետությունը, բայց այդ մարդիկ, երբ որ պատմությունը կարդում ես, ինչ ծանր տրամադրությամբ են այդ ամբողջ արել, իսկ այստեղ մարդիկ քեֆ են անում, քեֆ ուրախություն են անում, իրենց այսպես ասած հաճույքներից չեն զրկվում, չեն իրենց համար, ասենք, մի մեծ բան չի, հա, մի հատ Արցախը կորցնելը կամ ընդեղի ժողովրդին տեղահան արված վիճակում տեսնել, ինչ կա օրը, դրա համար իրենց շահերին դա չի ուղակերին առնչվում, հակառակը կարող է իրենք անգամ շահեր ունենան, դրա համար այսպիսի իսկապես թուրքամետ կուսակցության համար հիմքեր են ստեղծվել Հայաստան, ցավոք։ Պարոն Չուկայզյան, Արցախում կարելի ասել արդեն ժամ առ ժամ իրավիճակը ահագնանում է, մարդիկ
կարելի ասել արդեն սովի եմ մատնվում, Բերձորի միջանցքը նույնիսկ Կարմիր խաչի մեքենաների համար է այլևս փակ, ու այսօր հենց հիմա Արցախում որոշակի առողջ ուժեր, առողջ մարդիկ ոտքի են ելնում փողոցներում եւ փորձում են ինչ-որ գործընթաց գեներացնել։ Ձեր կարծիքով ինչ զարգացում կստանա ու արդյոք ինչ կարելի է սպասել։ Միանշանակ այստեղ լուծումը միջազգային խաղապահ ուժերի մուտքն է Արցախ, միջազգային ներկայությունն է Արցախ, Արցախում, եւ եթե ժողովուրդը մի բան պիտի պահանջի այսօր, դա հենց այդ պետք է լինի, ուրիշ պահանջ չպետք է բարձրացնել, էթնիկ զտման վտանգը Արցախում պիտի պահան, ժողովուրդը դիտակցելով պիտի հենց այդպիսի պահանջ ներկայացնի, որ անհրաժեշտ են միջազգային խաղապահն է։ Սա միակ այսպես լուծումն է այսօր դիվանագիտական, որը կկարողանա որոշ ժամանակով ուրեմն զսպել ախորժակները, գիշատիչ, ուրիշ լուծում չի կարող լինել, եւ ուրիշ լուծումը գիտենք, որ անդած սպառնում են ադրբեջանցիները, որ իրենք ռազմական գործողության կանցնեն, այստեղ միակ դրական թերևս հանգամանքը այն է, որ ժողովուրդը զինված է Արցախում, չնայած կարելի էր ավելի լավ զինել ժողովրդին, որը չի արվում, բայց սա միակ բանն է, ինքնապաշտպանության այսպես ներքին երաշխիքն է, որը այսօր դեռ կա։ Դա չի նշանակում, որ ուժերը հավասար են, դա չի նշանակում, որ ֆորս մաժոր չի լինի, դա չի նշանակում, որ արտակարգ իրավիճակ չի ստեղծվի նաև Հայաստանում, եթե ռազմական գործողություններ սկսվեն Արցախում։ Այսինքն ամեն տեսակ սցենար հնարավոր է։ Պարոն Չուկայան, այսինքն հնարավոր համարում եք ներկա պայմաններով Արցախի հարցում ինչ որ որևէ միջազգային մեխանիզմի կիրառում։ Իհարկե կամ միջազգային սկզբունքներ, երբ որ նման դեպքերում էթնիկ զտումների կամ ուրեմն ցեղասպանական վտանգների դեպքում միջազգային խաղապահներ են իջնում, եւ այդ սկզբունքների մասին խոսվեց մասնավորապես կոնգրեսում լսումների ժամանակ, շատ լուրջ դեսպաններ եւ ոչ միայն դեսպաններ, քաղաքական վերլուծողներ խոսում էին այն մասին, որ չպետք է սպասել, որ կոտորածներ սկսվեն, որպեսզի այդ սկզբունքը կիրառվի Արցախում։ Այդ շատ լուրջ զգուշացում էր ուրեմն ադրբեջանցիներին, որ իրենց չթվա, որ նույն Միացյալ Նահանգները չեն կարող նման գործողությունների անցնել, եթե այդ խոսքը հնչում է կոնգրեսում, եւ ոչ թե մեկ հոգու անունից, այլ բոլոր ելույթ ունեցողներն էին նշում այդ վտանգի մասին եւ այդ հնարավորության մասին, ուստի այդ հնարավորությունը կա, իհարկե պետք է ամեն ինչ անել բացառելու համար որևիցե զինված գործողություն, բայց Աստված ջան, եթե դա լինի, ապա հաջորդ քայլը մենք պետք է պահանջենք հենց այդպիսի միջամտություն Արցախում։ Պարոն Չուկայան, անդրադառնանք հասարակության սոցիոլոգիային, կարող ենք ասել, ներկա արժեքային համակարգով հայ ժողովուրդը, հավաքական հայ ժողովուրդը ինչ պոտենցիալ ունի վերափոխվելու, ու այն մշակույթը, որ հիմա հայ ժողովուրդը կրում է, ինչքանով կարող է օգտակար լինել անցումային կառավարության շրջանում, Բևեռը հայտարարում է, որ անպայման Հայաստանը պետք է անցնի այդ անցումային փուլ, այդ շրջանում բախվելու ենք այդ մշակույթի եւ բացասական եւ դրական կողմերի հետ, հաղթահարումը ինչպես է տեղի ունենալու։ Տեսեք, հիմա Հայաստանում իշխում են պոպուլիստական, այսպես գաղափարախոսությունը, սպառողական հոգեբանության վրա հենված, որ մի կյանք է տրված, այդ կյանքը պիտի հաճույքների մեջ անցկացնել, եւ ուրեմն դա է, ինչի էլ ինչ իմաստ կա կյանքի մեջ, մեր տառապանքը չի իհարկե կյանքի իմաստը, այս բանի հիման վրա ուրեմն կառուցվում է, որ իսկ դրա համար խաղաղություն է անհրաժեշտ, իսկ ուրեմն մենք, քանի որ բարձրագույն արժեքը այդ մարդն է իր վայելքներով, ուրեմն պետք է այդ խաղաղությունը ամեն գնով ուրեմն հասնել։ Խնդիրը այն չի, որ մենք ասում ենք, որ մարդ պիտի տառապի այս կյանքում,
մենք չենք ասում, որ մարդը մարդկային են բարձ հաճույքներից պիտի զրկված լինի, բայց մենք գիտակցում ենք, որ կյանքը ունի նաև արժանապատվություն, կյանքը բաղկացած է վերին իմաստներից, չէ, այդ բոլոր իմաստները հիմա արժեքազրկված են, դրանք լոլորներ են, դատարկ խոսքեր են եւ այլն, առավելևս դատարկ հայրենասիրությունը, երբ որ դու խոսում ես պատմության մասին եւ այլն եւ այլն, բայց մարդը այս մենակ բանը չի, մարդը մենակ այդ հացիվ չի, չէ, ուրեմն ես կարծում եմ, որ տարբերությունը այն է, որ մենք ոչ թե մերժում ենք այդ աշխարհիկ հաճույքները, աշխարհիկ վայելքները եւ այլն, այլ ասում ենք, որ այլ արժեքներ նույնպես պետք է լինեն, վերին արժեքներ նույնպես պետք է լինեն, եւ այստեղ է հակասությունը, մենք փորձում են ասել, որ մերը պորոտախոսությունը, հայրենասիրությունը հիմա դրա ժամանակը չի եւ այլ, իսկ մենք ասում ենք, որ այդ խաղաղությանը հասնելու համար դու գծելու կարողություն պետք է ունենաս, դու պետք է պատրաստ լինես զոհողության, ինչի համար մարդ զոհողության գնա կյանքում, ինչի համար կյանքը տա, որն են այն արժեքները, որոնց համար մարդ պատրաստ պիտի լինի, բացի իր ընտանիքից, չէ, ընտանիքը արդեն մարդիկ բարձեն սկսում են հասկանալ, հա, հանուն երեխայի արժե, բայց այդ երեխան, այդ տունը ավելի մեծ տունից էլ է, չէ, բաղկացած, որ ավելի մեծ ընտանիքից է բաղկացած, որովհետև դու համայնքով ես ապրում, դու ժողովրդով ես ապրում, դու այդ ժողովուրդը պիտի ունենա արժեքներ ընդհանուր, եւ այդ արժեքները եթե մերժում է, հա, եթե հանուն այդ արժեքների զոհաբերություն անիմաստ է դառնում, այդ ժամանակ այդ ժողովուրդը տարալուծվում է, ինքը դառնում է ուրիշ ժողովուրդների մաս, որտեղ այդ արժեքները կան, մեր շրջապատում մենք չենք գտնի որևիցե կայացած երկիր, որը նման արժեքներ չունենա, խաղաղության մասին չի խոսքը, խաղաղության հասնելու մասին է, այս ճանապարհով դու գնում ես դեպի խաղաղ մահ, դու վերանում ես որպես ինքնություն, ինքնությունը եթե մենք կարևոր չենք համարում, այդ ժամանակ կարող ենք ասել ինչ տարբերություն, մեր պապերը պիտի շուտվանից թուրքացած լինեին, ոչ մի կյանքել չէին կորցնի, ոչ մի եղերնել չէր լինի, այնա ահագին մարդ կա, որ ադավանափոխ ապրում են որպես թուրք, այսօր նախկին հայեր, չէ, մենք էլ կարող ենք դառնալ, եթե այդ ինքնության մեջ արժեքներ կան, իսկ այդ ես վստահ եմ, այդ ինքնությունն է, որ մեզ այդ արժեքներն են, որ դարերի ընթացքում մեզ այդ արժանապատիվ հպարտությունը տվել են, դժվարությունները հաղթահարելու դարերի ընթացքում այդ արժեքները մեզ պատմել են պատմությունների, պատումների ձևով, բանավոր եւ գրավոր, մեզ հասած այդ գրավոր մատյանների միջոցով եւ այլ, այս ամբողջը, եթե մենք համարում ենք արժեք, նվիրական արժեքներ, այդ դեպքում դա հավասարակշռում է այն կյանքի մյուս արժեքները, աշխարհիկ, որոնց մասին ես խոսեցի, սրանք հակադիր գաղափարախոսություններ են, մեկը սպառողական հոգեբանությունն է, մյուսը արժանապատիվ իմաստով ապրելու ուրեմն գաղափարախոսություն է, սրանք տարբեր արժեքներ են։ Պարոն Չուկայան, անցումային փուլում, որը նաև բնականաբար ուղեկցվելու է արտակարգ իրավիճակի տարբեր աստիճաններով, ինչպես են համադրվելու ու փոխգործակցելու ազգային ու ժողովրդավարականը։ Բավականին տարողունակ հարց եք տալիս, ես չգիտեմ ինչքան ժամանակ ունենք, ինչքան ժամանակ ունենք մեր հաղորդման։ Դեռ 15-20 րոպե ունենք։ Հա։ Այո, երկուսն էլ կարևոր են, որտեղ բացի այդ հայրենասիրական արժեքներից, այսինքն այն արժեքներից, որի համար մարդիկ պատրաստ են զողությունների գնալու, կա նաև այլ արժեքներ, որոնք ներհանրային արժեքներ են, ասենք արդարության արժեքներն են, այդ արժեքների եւ ազատության արժեքները արդեն հասարակ մեր ներքին կյանքի ազատության հարցերը, որոնց համարել մարդիկ մարդկությունը որոշակի ստանդարտներ դարերի ընթացքում մշակել է, որոնք են լավագույն ձևը այդ արդարությունը ապահովելու համար, բռնատիրության պայմաններում, երբ որ ժողովրդավարական ինստիտուտները չեն աշխատում, երբ որ այդ ավանդույթը չկա, այդ շատ արագ իշխանությունը վերածվում է բռնակալի եւ իշխանությունը կարողանում է այն արժեքը, հանուն որի հայրենասիրական ենթադրենք ազգային ազատագրական պայքար է լինում,
այդ արժեքները սկսում են խամրել։ Ստացվում է, որ մարդիկ հանուն հայրենիքի մահացան, բայց քանի որ սեփական երկիրը անարդարության մեջ է, ուրեմն այդ անարդարության պայմաններում կարծես թե այն արժեքն էլ, այդ կյանքի զողությունն էլ, որը արվել էր, իմաց չի ունենում։ Ուստի այս երկուսը ներքին եւ արտաքին արդարությունը եւ ազատությունը մեկը մյուսին մեդալի երկու երեսներն են։ Եվ այդ երկրորդ երեսը անպայման ժողովրդավարական ինստիտուտներով պիտի ապահովի։ Այստեղ մի կարևոր անցումային շրջան կա, որտեղ պետք է հասկանալ, որ երբ որ դու ազգային ազատագրական վիճակում ես կամ արտակարգ իրավիճակում ես, այդտեղ ժողովրդավարության օրենքները չեն գործում, այդտեղ շատ խիստ կարգապահություն է գործում, բայց այդ կարգապահությունը, եթե անցումային արդարադատությամբ չի ուղեկցվում, հա, եւ դու չես տանում դեպի անցումային ժողովրդավարություն վիճակից դեպի ժողովրդավարություն վիճակի, դու կարող ես ընկնել բռնակալության ծուղակի մեջ նորից։ Այդ վտանգը կա, իհարկե, արտակարգ իրավիճակներով անցնող երկրների համար միշտ այդպեսի, եւ ազգային ազատագրական պայքար մղած նախկին գաղութներ կան, որոնք շատ արագ ընկնում են բռնակալությունների այդ ծուղակի մեջ։ Եվ կան հակառակ օրինակներ, երբ որ երկրներին հաջողվել է այդ ազատագրական փուլից հետո, անցումային ժողովրդավարություն փուլից հետո, որտեղ ժողովրդավարական որոշ նորմեր չեն աշխատում, այնուամենայնիվ անցում կատարել դեպի ժողովրդավարություն։ Դա անելու համար շատ կարևոր է, որ այդ գիտակցությունը ունենան այն ընտրախավերը, որոնք այդ ազգային ազատագրական պայքարը առաջնորդում են։ Պարոն Չուկայան, հայտարարվել էր, որ ազգային ժողովրդավարական բևեռը սկսում է համախմբման գործընթաց և տարբեր շրջանակների հետ սկսելու է փոխհարաբերություններ, երկխոսելու գործընթաց։ Արդյոք, եթե կարող եք հանրայնացնել, ինչ որ հաջողություններ կան, ինչ փուլում է գտնվում։ Ես ավել շատ չեմ կարող ասել, քան այն, որ նման քաղաքական կոնսուլտացիաներ ընթանում են, բայց մանրամասների մասին դեռևս վաղ է խոսել։ Պարոն Չուկայան, եւ վերջին հարցը, պատմական պահը, ինչ գործոններ են մեզ արդեն մոտեցրել այդ պահին, ինչ գործոններ միգուցե հետ են գցել եւ ինչ գործոնների առկայության պայմաններում հայ ժողովուրդը կունենա այդ հնարավորությունը։ Այստեղ կարող ենք խոսել անհրաժեշտ եւ բավարար պայմանների մասին մեր, այսպես ասած, նոր վերածնունդի համար։ Արտաքին, ուրեմն, հարաբերությունների հանգամանքը, դա անհրաժեշտ գործոն է, որովհետև այն խնդիրները, որոնք կանգնած են մեր առջև, օրինակ ռազմաքաղաքական իմաստով, առանց դաշնակիցների լուծելը անհնար է։ Այսինքն, մենք կարիք ունենք մեր ռազմական լրջագույն բարեփոխումների, մեր ռազմական դոկտրինի, անվտանգության պատկերացումների, դաշնակիցների եւ այլն։ Սա անհրաժեշտ մաս է, սրա մասին խոսել ենք։ Նաեւ կարեւոր է, որ երկիրը տեխնոլոգիական այն հեղափոխությունը, որը այսօր ընթանում է արևմուտքում, իսկ արևմուտքում եւ աշխարհում 4-րդ արդյունաբերական հեղափոխությունն է ընթանում, որի մի մասը մենք զգում ենք անգամ Հայաստանում, ասենք, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում աշխատող, հատկապես բարձր տեխնոլոգիաների ոլորտում ներգրաված մեր երիտասարդություն շատ լավ գիտակցում է այս իմասածները։ Միգուցե ժողովրդի ամենացած մասը այդքան սուր չի զգում այդ բանը, բայց ակնհայտ այդպիսի գործընթաց կա, եւ այդ գործընթացին, այդ ալիքին բարձրանալու համար, այդ որպեսզի մենք կարողանանք այդ թռիչքը ապահովենք, տեխնոլոգիական շատ կարևոր է, որ մենք հենց այդ տեխնոլոգիական կենտրոնների հետ ուղիղ կապվածության մեջ լինենք։ Սա նույնպես անհրաժեշտ պայմաններից մեկն է քաղաքական, եւ նաեւ տնտեսական ներդրումների իմաստով նույնպես, այս բոլորը կապ ունի իմ ասացի հետ, որ մենք պիտի մեր արտաքին քաղաքական կողմնորոշումները փոխենք։ Եվ այս երեքի համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ դա անհրաժեշտ պայմաններ են, բայց բավարար չեն։ Այսինքն, մեր ներքին կյանքը, մեր ներքին քաղաքականությունը, մեր կամային հատկանիշները ժողովրդի,
գիտակցությունը, որ մենք անցնելու ենք մի շրջան ոչ պոպուլիստական շրջան, անցումային շրջան, որը գոտիները սեղմելու շրջան պետք է լինի, բայց նաև գիտակցելով դեպի ուր ենք գնում, դեպի ինչ թռիչք ենք գնում, պատրաստվելու այդ թռիչքին, հա, որտեվ այդ թռիչքը բոլոր դեպքերում ուղեկցվում է որոշակի կամային պատրաստակամության, որտեվ կատապուլտի վիճակում ենք լինելու, այդ մի կողմից դժվար վտանգավոր, մյուս կողմից նաև դեպի թռիչքով դեպի լրիվ ուրիշ մի հատ վիճակ մտնելու քաղաքակրթական, եւ դա նույնպես պահանջում է այդ ներքին կամային հատկանիշները եւ տեսլականը, տեսլականը ապագայի, ոչ թե անցյալի, այլ ապագայի։ Այդ ապագան ես տեսնում եմ որպես հյուսիս հարավ առանցքի վրա, որը պիտի ամբողջ Եվրազիայի ամենակարևորագույն ենթակառուցվածքային եւ տրանսպորտային մայրուղիներից մեկը, որը կառուցվելու է սկսած Սպարսից ծոցից դեպի Եվրոպա, դեպի Սևծով, դեպի Բալթիկ ծով, այդ գծով անցնելու է Հայաստանով, եւ այդ մայրուղու վրա հայտնվելով Հայաստանը լուծելու է թե իր ռազմաքաղաքական անվտանգության հարցերը, թե իր տեխնոլոգիական թռիչքի հարցերը, թե տնտեսական ներդրումների հարցերը։ Այսինքն, այսպես կոմպլեքս մեզ շատ փայլուն ես ապագայում անխատեսում, բայց որպեսզի դա լինի, մենք պետք է մեր մեջ ուժ գտնենք այսօր չկորցնելու մեր արժանապատվությունը, հասկանալու, որ մենք իրավունք ունենք այսօրվա այս ծանր վիճակացությունը, որ նման է 1918 թվականի կացությանը, երբեք հանձնվելու, որտեղ դրան հաջորդելու են Ռուսաստանի, այո, նահանջին, Թուրքիայի նահանջն էլ է հաջորդելու, որտեղ Թուրքիան այսպես, ինչպես Ռուսաստանին զսպման քաղաքականություն կա, Թուրքիային զսպելու քաղաքականություն կա, որը եռանկյունում է լինելու, դա այդեղ Հունաստան, Կովկաս, Կովկասում մենք ենք հիմնականում, եւ քրդական հարցը այս երեք եռանկյունի մեջ, այդտեղ կարող է քառանկյուննել Ուկրաինան հետո դառնա չորրորդ կետը, որը զսպելու է թուրքական ախորժակները, եւ ոչ միայն Ուկրաինան, այդտեղ այլ երկրներն էլպես կան։ Պարոն Չուկազյան, շնորհակալություն բովանդակալից զրույցի համար։ Սիրելի դիտողներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հուսով ենք, որ հայ ժողովրդի ուժերի ու ջանքերի մեկտեղմանք մենք կունենանք պարոն Չուկազյանի նշած թռիչքը։ Մինչ հաջորդ հանդիպում։